Չստացված առաջին ամուսնությունից հետո Լյուդվիկ Թորոսյանը բաց երկնքի տակ էր, մինչև Գոհար Պետրոսյանին հանդիպելը։ Վերջինիս կյանքը ևս հեշտ չէր ստացվել։ Երկու անհաջող ամուսնություն, անբարոյականության մասին մեղադրանքներ, ալկոհոլի չարաշահում և երեխաների կորուստ։ Հիմա ես ուզում եմ իմ երեխեքին շատ եմ ուզում բերեմ այստեղ պահեմ, բայց հնարավորություն չունեմ, բնականաբար չունեմ պահելու։ Ինչու Գոհարի երկու անչափահաս երեխաները հայտնվեցին մանուկների աջակցման կենտրոնում, ինչ պատճառով Լյուդվիկը չի շփվում իր առաջին ամուսնությունից ունեցած որդու հետ և ինչպես երկուսով հայտնվեցին հարևանի խոզաբնում։ Բոլոր հարցերի պատասխանները երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում, երկուսը քաղաքում, կիսաբաց լուսամուտներից ներս։